խաղաղություն են տալիս ձեզ, իմ խաղաղությունն եմ թողնում ձեզ, ոչ այն խաղաղությունը, որ աշխարհն է տալիս, այլ այն խաղաղությունը, որ երկնքից կամ որից է գալիս։ Մեր Տիրոջ վերջին խոսքերի, վերջին օրերի խոսքերից են սրանք։ Երբ նա այլևս մեկնելու ճանապարհին էր և հանդիպում էր իր աշակերտներին, քաջալերում էր, զորացնում էր և ասաց, որ Մխիթարիչ Սուրբ Հոգին եմ թողնելու ձեզ, մի տրտմեք, որ ես գնում եմ, ձեզ Սուրբ Հոգին եմ թողնելու, որ կհիշեցնի ձեզ անընդհատ իմ մասին։ Եվ ապա շարունակելով ասում է, խաղաղություն եմ թողնում ձեզ, և իմ խաղաղություն եմ տալիս ձեզ, ոչ այնպես, ինչպիսին աշխարհի խաղաղություն։ Այսօր Պենտեկոստեի Սուրբ Հոգու գալստյան կամ Հոգեգալուստի ոչ միայն հիշատակի, այլև հենց այդ օրվա խորհրդի մեջ ապրելու օրն է, որը չի ընդհատվել, որը շարունակվում է, քանի դեռ իր Սուրբ Եկեղեցին գոյություն ունի, քանի դեռ իր կյանքի և իր անվան հիշեցումը գոյություն ունի, քանի դեռ մենք կամ մի հոգի կապրի այդ խորհրդի աղոթքով և կշարունակի մնալ Հիսուսի հետևողության մեջ։ Չի ընդհատվել, դա պատմական հիշատակ չէ այն օրերի համար, արձանագրվածը, բայց շարունակվող, միշտ այդ օրը լինելով, անկախ նրանից թե քանի դար է անցել, մենք միշտ ապրելու ենք այդ օրվա մեջ, այդ օրը չի վերջացել, շարունակում է անընդհատ։ Եվ հատկապես մեր այսօրվա օրերի խորհրդով մեզ ամենաշատ պակասով պատգամը կամ խորհուրդը կամ խոսքն է հղում մեր Տերը, խաղաղություն են թողնում ձեզ, ոչ այնպես, որ աշխարհը կտար, մեկը փողով կխաղաղվեր, կկարծեր, որ խաղաղվում է, մեկը պաշտոն ձեռք բերելով, մեկը զանազան այլ միջոցներ ունենալով, և այսպես շարունակ, այսինքն այն խաղաղությունը, որ աշխարհը կտամես, մենք կարողանանք ձեռք բերել ինչ-որ կերպով, ասում է, ես այդ խաղաղությունը չեմ տալու ձեզ, ես այդ խաղաղությունը չեմ թողնելու ձեզ, որովհետև դա խապուսի պատրանքային ժամանակի մեջ եկող և ժամանակի մեջ գնացող միևնույն ժամանակ, որքան էլ մեզ թվա, որ այդ բոլոր երևույթները մեզ այս կամ այն ձևով խաղաղություն կպատճառեն, մենք հանկարծ հայտնաբերում ենք, որ դրանք նաև մեծ հոգս ու բեռ են դառնում մեզ համար, և խանգարվում ու խաթարվում մեր խաղաղությունը։ Այսօր մեր օրերին հենց այս պահին մեր ամբողջ կյանքը տագնապած է, ով ինչպես է ազգում, դա ինքը գիտի, այդ ու հանդես ոչ միայն մեր հայաստանյան իրականության, այլ ամբողջ աշխարհի տիեզերական նշանակության, աշխարհը խառնված է, տագնապած է, տեսեք ինչ հզոր առողջապահական համակարգ են ստեղծել, կրթական, գիտական ինստիտուտներ են ստեղծել, ամեն ինչ ստեղծել են, որոնք լավ են, վատ չեն, բայց դրանք մեզ չկարողացան խաղաղություն բերել, այդ բոլորը ստեղծված էին, որպեսզի մարդը խաղաղ ապրի վերջին աշխարհում, հանգիստ ապրի վերջին աշխարհում, առողջապահական համակարգ, որ մի քանգիստ լինի, որ
հանկարծ որևէ բան պատահի, մենք տեղ ունենք ապակին վերին։ Կրթական, գիտական, այդ վերլուծություններ, հայտնագործություններ, այդ բոլորը ինչին են ուղված։ Մարդու կյանքի բարեկեցությանը, չէ՞, եւ այդ միջոցով նաեւ մարդու կյանքի խաղաղ գոյացությանը ապրելու։ Ուրիշ արդյունք դրան շատ հաճախ չծառայելով իրենց նպատակին ծառայում են ավելի չար նպատակին։ Բայց դրանք երբեք այսօրը փաստումը մեր այս երկու-երեք ամսվա այս ամբողջ թեմատիկան կյանքի փաստումը մեր դիմակները այսօր եւ ընդհանրապես ցուցումները, սահմանափակումները այս համաճարակի ժամանակ փաստում են, որ այդ բոլորը մեզ խաղաղություն չտվեցին։ Դեռ նույնիսկ ասկած են հարություններ մեջ, որ այս համավարակը մի գուցե նաև մարդաստեղծ լինի։ Մենք չենք հասկանում դա, որ այդպես է, բայց կասկածը մարդկային մտքում գոյություն ունի։ Հետևաբար հենց այդ նույն նշածս վերոնշյալ հատկանիշները գալիս են ոչ թե նախանպատակային այդ խաղաղությունը ասատելու, այլ հակառակը, նույնիսկ քայքայելու։ Հետևաբար մեր տերն ասում է, այդ խաղաղությունը, որ դուք կարծում էիք, որ պիտի ունենար, որ աշխարհը տալիս է, ես դա չեմ թողնում ձեզ։ Ես իմ խաղաղությունը ունեմ։ Ողբերգության ժամին մխիթարություն գտնելու խաղաղություն։ Դժվարության պահին կարողանալու ներքին ջանքը, ճիքը, կարողականությունը դրսևորելու խաղաղություն։ Ձեր կյանքի ճանապարհի վերջին անկյունում գտնվելու այդ հստակ մխիթարության խաղաղությունը, որ կոչվում է ձեզ համար փրկություն։ Մեր կյանքը ընդհանրապես փրկության և կորստյան պատերազմի մասին։ Եվ մենք ընտրություն ենք կատարում այդ կորստյան և փրկության միջև։ Կա մի մարդ, որ չի մտածելու իր վերջի մասին։ Կա մի մարդ, որ չի մտածում այսօրվա մասին և ինչ որ կերպով իր քայլերը ուղղում կամ շտկում կամ ճշտում, որ վերջին անգրվանում ինչ որ կերպով կարողանա խուսափել այդ անգրվանից։ Բայց մենք ոչ թե պետք է խուսափենք դրանից, այլ երես ընդունենք դա խաղաղության պատգամով, Սուրբ Հոգու պատգամով, մեր Տիրոջ պատգամով, հստակ խոստումով մեր փրկության մասին։ Այսօր Պենտեկոստ էին հոգեգալության այս օրը։ Եվ երևի թե, ինչպես ասացի, առաքյալները մեզ նման այսպես վերնատան մեջ եկեղեցում առաջին հավաքված էին, տագնապի մեջ էին, հիշում էին Տիրոջ խոսքերը, բայց նորից մարդկային մտքի հասկացով, թերևս սпасելով, մեծ մասով սпасելով, ակնկալիքը չունեին, թե ինչ է կատարվում իրենց հետ։ Ինչպես մենք հիմա, որքան էլ աղոթքի մեջ լինեն, որքան էլ բազմահարյուր մոմեր վառեն, որքան էլ փորձեն արտաքին ճանապարհով շահել Աստծո սիրտը, մենք դարձյալ մնում ենք սպասով, թե ինչ ենք ակնկալում, ինչ ենք սպասում։ Նույնիսկ շատ հաճախ չենք կարողանում մեր սպասումների, ակնկալիքների ձևակերպումը տալ։ Հենց հիմա այստեղ գտնվողներս, մեր միտքը ուր է հիմա այս պահին, որ մենք աղոթք ենք ունենում։ Ինչեր կան դասված մեր մտքում, ինչերի մասին ենք հիմա մենք մտածում, արդյոք սրտաբար Աստծուն հետ հանդիպելու ցանկություն ենք մենք արթնացնում մեր մեջ, արդյոք սրտաբար առաքյալների պես այդ խորը հուզումի մեջ սպասում էին
այդ խոստումն իրականացմանը Սուրբ Հոգու աչքով։ Մենք սպասում ենք Սուրբ Հոգու գարստյանը, թե մենք ապրում ենք հենց իրենով մղվող առաջնորդվող ամբողջ այս կյանքի հորդանոթում։ Չկա Սուրբ Հոգին, գոյություն չունի եկեղեցի, գոյություն չունի կրկություն։ Ոչ թե չկա գոյաբանորը, այլ եթե մենք չձգտենք ապրելու իր առաջնորդության ճանապարհի մեջ, մեզ համար ոչ մի բան նշանակություն չի կարող ունենալ, որովհետև ինքն է այսօր մեր կյանքը առաջնորդում հանուն Սուրբ Երրորդության, հանուն Աստծո։ Եվ ժողովրդության, սիրելիներ, մենք Պենտեկոստեի այսօր հոգեկանության ընտրել ու նախանշել ենք, ու մենք համաթեմական և նաև համահայաստանյա ուխտագնացություն ենք ունենալու ամեն տարի դեպի այս Սուրբ Վայրը, սրբավայրը, ում հիմնադիրը կրում է Սուրբ Հոգու անունը Մխիթար Գոշ անունով։ Ինչպես Սուրբ Հոգին է Մխիթարիչ, այնպես էլ մեր մեծ վարդապետը Մխիթարը իսկապես Մխիթարիչ դարձավ իր ժամանակի համար և մինչև այսօր շարունակում Մխիթարը։ Եվ այդ պատճառով այս վանքի ուխտագնացության, այս սրբավայրի ուխտագնացության օրն է վիճակել մեր կյանքում։ Այսօր մենք նաև նախանշել, նախատեսել ենք, ծրագրել ենք, որ մենք մեծականա ուխտավորներով 5 գետիկի վանքից դիշարժում ենք դեպի այստեղ նոր գետիկ Գոշավան, և մեծագույն տոնախմբություն ունենան, և նաև մտածել միասին այդ հարյուրներով և հազարներով նյութական մասնակցության վերանորոգելու ոչ միայն այս տաճարը, որը մեզ մնացել է որպես ժառանգություն, բայց ոչ արժանացած, այլ ստացած ժառանգություն, և դարձնենք արժանի կերպով, դարձնենք արժանացած մեր սեփականը, այդ նյութական մասնակցության վերանորոգելու հազարներով մասնակցելով և փաստելով, որ սա մեր տունն է, մեր հայրական ժառանգությունը, մեր Սուրբ Հոգու օջախն է, և այդպես մեր պատկանելությունը հայտնելով ճշմարտությանը, և նաև մեր կյանքի շարունակականությունը հիմնելով այստեղ հոգևոր կրթական մեծ կենտրոն։ Երբ թե Աստված նախատեսեց այս օրերի պատճառով, որ դա տեղի չունենա, և մենք համառորեն խնդրելով իրեն, շարունակելու են այդ միտքն ունենալ, միտքը զարգացնել և այդ հոգին ներդնել, որպեսզի այդ առաքելությունը մարմին առնի և իրականություն ստանա, և ինչպես ասացի, մեզանից յուրաքանչյուրը ազգա նաև իր կատարած իր հայրական ժառանգության մեջ ունեցած իր հոգևոր նյութական ներդրման, մասնակցության, հաճույքի և ճշմարտության մասին։ Այո, մենք անելու ենք, և մենք անելու ենք հազարներով և միասին, բոլոր նրանցով, ովքեր հավատում են Աստվածային ճշմարտությանը և այս առաքելության իրականությանը։ Այսօր դժվար կա, որ ինչպես ասացի, սահմանափակում ենք կյանքը, մենք էլ չնախաձեռնենք։ Առաջիկային հաստատ ունելը, Աստծո կամքով, հաստատ այնքան, որքան ուղղեցին դիտանից հաստատ ունելը, մենք իր կամքով և իր շնորհով ենք առաջնորդվում։ Բոլորի շնորհավորում եմ այսօր Սուրբ Հոգու աչքի, Պենտեկոստեի, Սուրբ Հոգու գալստյան այս մեծ խորհրդով, Հոգեգալստի պայծառ և ըստ էության մեզ կյանք տվող
մերկյան կառաջնորդով, մերկյանքին իմաստ եւ բովանդակություն առնելով այս ճշմարտության օրվա օրը։ Մարդու մեջ բոլորի խաղաղություն, ինչպես մեր Տերը ասել, խաղաղությունը, խաղաղությունը թողնում ձեզ եւ իմ խաղաղությունը տալիս ձեզ։ Այդ խաղաղությունը թող գա նաեւ առողջության տեսքով, որպեսզի մեր մտքերը, հոգիները անդամբեն, խաղաղվեն եւ մենք ի վերջո ամբողջական վերադառնանք մեր բնական կյանքին, մեր բնական հարաբերություններին եւ մեր սիրո եւ մեր միմյանց նկատմամբ ունեցած այն ջեր, տակ վերաբերմունքին, որ ընդհանրապես սովորել ենք։ Թող իր Սուրբ Հոգին մաքրի մեր ողջ երկիրը այս համավարակից, համաճարակից եւ բոլոր տեսակի ախտերից, որոնք այլ բան չեն, քան կամ մեղքի ծնունդ։ Թող սրբի այդ մեղքը, վերածվի մեր կյանքից, եւ մենք իսկապես կարողանանք պարզ երեսով, փառամանության, խոնարհումով ու շնորհակալության գոհանալ իր ներկայությունից եւ փառ տալ իրեն մեզ կյանք տալու համար։ Մեր գնահատականը ուզում այն, որ շատ սիրելի Տեր օրը, Վաղահորը այս վանքի, իր երեց կնոջը, զավակների հետ, ովքեր չնայած բոլոր այս ժամանակների զանազան փորձությունների եւ դժվարությունների, սարմամանիքների եւ ջրի կաթոցների եւ այլն եւ այլն, մարդկային բոլոր տեսակի խարանումների եւ այլն, այս ամբողջ ժամանակ չդադարեցրեցին որևէ կերպով շարունակելու Սուրբ Հոգու առաջնորդության զգացում կրողներ լինել։ Մեր սիրելի Արամենի, ով այդ օրերին դարձյալ այս բոլոր ժամանակ ուղեկցում է մեր սիրելի Տերը, այստեղ աղոթքի չդադարեցնելու, մեր գորին սարգավանդ չի բացի դառնաշխատում, մեր երեխեքին, մեր ավասին եւ երիկին եւ բոլոր մեր հավատացյալներին, ովքեր մի ժամ, մի օր, մեր վարքյան, այն սարմամանիքներին իսկապես եմ ասում, ձեզ համար, մեզ համար այստեղ մշտապես զինվորի պես ոգևոր սահմանապահություն ունենալ, չթողնելով, որ այս վաճառը որևէ ձևով, որևէ ձևով դատարկության, պարապության այդ տխուր պատկերը եւ կյանքը ունի։ Մեր բոլոր նրանց, ովքեր ապրում են Սուրբ Հոգու տեսիլքով եւ ապրում են մեր Տիրոջ հետեւությամբ, սերը, գնահատանքը, շնորհավորությունները, խաղաղությունը ձեզ, մեր Ռուբեն Սարգսակյանը դուք մոռացան, Ռուբեն ջան, քեզ էլ խաղաղությունը մաղթում։ Սեր, շնոր եւ աստվածային զորություն բոլորին ձեզ, այժմ եւ ապրելով։